Բարև ձեզ, սիրելի հայեր։ Նորից զոհ ունենք։ Նորից զոհ ունենք, անցած տարվա կտրվածքով խաղաղ պայմաններում 30 զոհ, 30 ինքնասպան եղած զինվոր։ Փորձում եմ հասկանալ, Պապիկյան Սուրո, էդ ինչ եք անում բանակում, որ մեր երեխեքը խաղաղ սահման պահելուց վրա-վրա ինքնասպան են լինում։ Փաստորեն ստացվում է, որ պատերազմի դաշտ ուղարկելով ավելի անվտանգ էին մեր երեխաները, քան խաղաղ պայմաններում ծառայության։ Բանակս բարդակ է սարքել։ Չես կարծում, որ այդ փորդ վերցնել է պետք ու գնալ սահմաններ մի հատ, որ կաբինետներից երկիր չեն կառավարում, եթե դու պաշտպանության նախարար ես։ Հասկացանք, որ գերագույն գլխավոր չունենք բանակի, բայց գերագույն գլխավորից բացի նաև նախարար չունենք պաշտպանության։ Բանակը վեր է ասածել բարդակի կոնկրետ։ Գիտես ինչ է կատարվում զորամասերում, տեղյակ չես, կլուբնիկից էիք խոսում, ուրիշների մայկատրուսիկներից էիք խոսում։ Ի դեպ ասեմ, այդ մայկատրուսիկ ծախող ուտողն էլ ձեր Մելքոնյան Գագոն էր, չէ՞։ Հիմա ձեր շարքերում ա էլի։ Վահագ։ Հիմա դառնանք մեր ժողովրդի շատ սիրելի հարցերին։ Ձեզ քաղաքականությունը չի հետաքրում, չէ՞, հայեր։ Ձեզ հետ, այսինքն, այն մասսային, որը որ Նիկոլ է ընտրել, այն հույսով, որ խաղաղություն է լինելու, որ պատերազմ չի լինելու եւ այլն։ Դեմը ձմեռ է, սովից եք կոտորվելու, չեք հավատում։ Հիմա բացատրեմ։ Հիմա բացատրեմ։ Կաթնամթերքը արգելել են, Ռուսաստան ներմուծել։ Մեր էկոնոմիկայի 98%-ը հայ-ռուսական շուկայում է սպառվում։ Արտահանում միրգ բանջարեղենը արգելած է, արգելած է խմիչքը, արգելած է ծխախոտը, արգելած է ամեն ինչ, ինչը որ Հայաստանից ներմուծվում է Ռուսաստան։ Երրորդ երկրի միջոցով փորձեցիք ծաղիկները գոնե արտահանել Բելառուսիայով, սակայն էդ էլ չստացվեց։ Հիմա նորից Եվրոպայից խաբվել եք, փորձում եք Եվրոպայից փողեր լափել, ՔՊ, Կոլիկ, քո հետ եմ, բայց շրջվել դեպի Ռուսաստան։ Հասկացեք վերջապես, սպիտակ արջը դա չի ներելու։ Արջը շատ ուշ է քնից ելնում, բայց որ ելնում է, թաթով այսենց խփում է զոհի գլխին։ Մի հատ հետ է քաշում, նորից է թաթով խփում զոհի գլխին։ Կոլիկ, հիմա դու սպիտակ արջի զոհն ես, եթե չես հասկացել։ Ու դու էս ամենը հետ խաղալ չես կարողանալու։ Մի հատ լավ նորություն ունեմ, չակետավոր նաև խոպանչիների համար։ Ամբողջ Գեղարքունիքի մարզը Նիկոլ է ընտրել, ամբողջ Գեղարքունիքի մարզը խոպանչիներ են, 88,8%։ Շատ ընտիր գիտեմ ինչ եմ խոսում։ Հիմա բացատրում եմ։ Մյուս գարնուն, որ եկավ, մյուս սեզոնին, դուք չեք կարելու գնաք այլևս, խոպան։ Ավելին ասեմ, նրանք, ովքեր որ ապրում են Ռուսաստանում, չլինելով Ռուսաստանի քաղաքացի առնվազն 5 տարի, 18 տարեկան լրացած երեխաներին ավտոմատ հետ են ուղարկում երկիր, հայրենիք, Հայաստան։ Ու ասեմ ձեզ նորություն, ինչը որ կոնկրետ Ռուսաստանից գիտեմ, որտեղից գիտեմ, բավականին լավ բարեկամություն ունեմ այնտեղ, ասեմ ձեզ։ Եթե ինձ մեղադրում եք ռուսամետության մեջ, այո, ես այդքան ուղեղ ունեմ, որ հասկանամ, որ Ամերիկան օվկիանոսից այն կողմ քեզ տիրություն չի անելու։ Փաշի և Նիկոլ։ Հասկանում եմ, որ այդ քո բութ ուղեղին դժվար է տեղ հասնում, ու տեղ է հասել արդեն, ու չգիտես դու հիմա էլ ինչ անես։ Բացատրում եմ, բոլոր նրանք, ովքեր որ ստանում էին գումար Ռուսաստանից, ստանալու են հիմա տոկոսների հաշվին, բավականին բարձր տոկոսներ են պահվելու։ 18 տարեկանը լրացածներին, եթե աշխատանքային պայմանագիր չունեն, իսկ պայմանագիրը տրվում է մի տարվա կտրվածքով, նրանք հետ են գալու հայրենիք։ Խոպանչիներին այլևս չեն ընդունելու, որովհետև այնտեղ բավականին բարդ է հիմա աշխատանքային պայմանագիր ստանալը։ Ռուսաստանը ինքնաբավ երկիր է, ինքը իրեն, իր մեջ կարողանալու է իր հարցերը լուծել։ Դու ինչ ես անելու, Կոլիկ, դեմը ձմեռ է։ Այն մտավոր հետամնացների համար, այն օխլոսի համար, որ մտածում է, որ պիտի Պարսկաստանից գազ գնի, շտապեմ հիասթափեցնել։ Ժողովուրդ, ամբոխ ավելի ճիշտ, այդ մագիստրալը գազի, որ հասնում է, հետո ճյուղավորվում է դեպի Պարսկաստանը, ռուսական մագիստրալ է, Ռուսաստանինն է։ Եթե Ռուսաստանը փակեց, իսկ հիմա փակում են արդեն կոմպյուտերային համակարգով, չէ՞։ Եթե փակես, դու որտեղից ես դա, ո՞նց ես դա Պարսկաստանից ստանալու, որ մագիստրալով ես ստանալու։ Հայ-ադրբեջանական մագիստրալ ես սարքելու։ Համոզված ես, որ Ադրբեջանը քեզ գազ տալու է առանց որևէ հողակտոր ստանալու։ Ինչ եք անելու, հիմա էլ Սյունիքն եք տալու, որ գազ ունենաք։ Իրանը բացահայտ հայտարարել է։ Այդ դուք նման եք հիմա այն անեկդոտին, գիտես, որ ասում է, ինչի՞ չես ամուսնանում, այդ տղա 50 տարեկան դարձել, ասում է 50%-ով արդեն ամուսնացած եմ, ես համաձայն եմ, մնում է աղջիկ ճարեմ։ Հիմա ձերն է, դուք արդեն որոշել եք, որ Իրանից գազ եք առնում, առանց Իրանի կարծիքը հարցնելու, իսկ Իրանը այդ դեպքում հայտարարում է. Ուկրաինային աջակցող ցանկացած պետություն ու անհատ ավտոմատ դառնում է Իրանի հակակրանքի էակը, հակակրանքի արժանի մարդ։ Հիմա, Կոլիկ, քեզ հարցնում եմ, Զելենսկուն Երևան բերած, Զելենսկուն համարած քաղաքական մեծություն, ո՞նց ես գնալու Իրանի հետ պայմանագրի։ Ու քեզ թվում է պարսիկը այդ աստիճանի քո նման ծանծաղամիտ է, որ պետք է ինքը օգուտ չունի այդ տնտեսական քո ճգնաժամից։ Միայն կարող է վնաս կրել, կորցնել զինակից Ռուսաստանին, ինչը որ չի անելու։ Հիմա չգիտեմ ով որ ոլորտում է ավելի ուժեղ, ես ռազմական մարդ եմ, լավ գիտեք դա։ Ու հիմա ուղիղ ռազմական համեմատական եմ անցկացնում։ Եթե Սյունիքը ստրատեգիական կարևորություն ունի Իրանի համար, դու Իրանի քթի տակ տանում ես դնելու ամերիկյան իսրայելական ռազմաբազա փաստորեն, Թրամփի ուղի, չգիտեմ այնտեղ էլ ինչ, որը հակընդդեմ է լրիվ Իրանի շահերին, Իրան պետության շահերին, Պարսկաստանի շահերին։ Ո՞նց ես դրանից հետո երես անում առհասարակ ինչ որ տնտեսական բանի մասին խոսել։ Հիմա կասեք մեկը մեկի հետ ինչ կապ ունի, չէ՞։ Դե կապ չուներ Ծիրանը իշխանափոխության հետ, կապ չուներ Ծիրանը Նիկոլի այդ ձայնագողության հետ։ Ինչի՞ եք հիմա տնքում բեռի տակ։ Հասարակ գյուղացուն եմ հարցս ուղղում։ Ինչի քո Ֆրանսիան հիմա, դու ինչ մտածում ես իսկականից գնալու ես հիմա էլ Ֆրանսիա խոպան, հա Գեղարքունիք չէ, այդ որ ձեն էր տալի Նիկոլին։ Այսօր ես տնտեսական մենակ ճգնաժամերից եմ խոսելու, խոսելու եմ ձեր դարդերից, որովհետև ոնց հասկանում եմ, մեր ժողովրդին զարթեցնել ուրիշ կերպ հնարավոր չէ, միայն լափամանը դեմից պիտի շպրտես, որ դուրս գա փողոց, որ հասկանա, որ այս երկիրը փրկել է պետք, որ հասկանա ամեն ինչը ուտելու խռմփ քնելով չի, որ հասկանա, որ հենց այդ խաղաղ, կուշտ, լափած քնած ժամանակ է թուրքը գալու իրեն ու իր երեխուն մորթի, որ հասկանա, որ օդից չենք այդքան մեզ ճղում։ ՔՊ-ում կռիսավազք է սկսվել, բոլոր քաջ հասկանում են, անգամ են վերջի մտավոր հետամնացն էլ արդեն զգայարանով զգում է, որ եթե ուկրաինական պատերազմը վերջացավ, իսկ մինչև աշուն հաստատ դա արդեն վերջակետ է դրվելու, որտեվ ամեն ինչ արդեն հանգուցալուծվում է ու հասնում է դրան։ Պարզ է, որ անցնելու են արևելյան թևին, այսինքն Կովկաս, այսինքն Իրանին պաշտպանելու, այսինքն դեպի մեր կողմ են շրջվելու։ Իսկ դա նշանակում է, որ մենք կանգնած ենք մեծ գլոբալ խնդրի առաջ։ Ու ՔՊ-ն ամենալավն է դա հասկանում։ Քեմալական պայմանագիր արդեն են, ոնց են ասում, կռիսավազքի մեջ եք, չէ, իրար եք ծեծում, փորձում եք ամեն մեկը ձեր չամադանին, նաստրայինին ակտիվացնել, ճողոպրում եք մի մասը մանդատներից եք հրաժարվում։ Իսկ այդ ընթացքում որոշները, օրինակ, ասենք, Էրրատո ջոկատի զինվորները փորձում են տեղավորվել այս կամ այն օպոզիցիոն խմբերում։ Կներեք, սխալվել ենք։ Ձեր սխալը մեզ եռապատկված եռաբլուր արժեցավ։ Սենց որ գնաս Նիկոլն էլ է հակա-ՔՊ-ական դառնալու վերջում։ Ասելու է, ես էլ սխալվեցի, դե եկեք ինձ էլ ներեք։ Այդ որ իմ խմբից ճողոպրածներին բոլորին ներում եք, ասում եք, որ սխալվել են, ու ասում եք, դե մարդը սխալվել է, դե ինչ անի, սխալը ուղղելու համար է, չէ՞։ Դավաճանությունը սխալ չի։ Եթե մեկին ընտրում ես առաջնորդ, հետևից գնում ես, ապա բարի եղի մի հատ նայ տես ինքը ով է։ Դու քաղաքականություն ես մտնում, դու չես գնում շուկայում խիար ծախելու։ Եթե գնում ես մի առաջնորդի հետևից, մի հատ նայ նրա անցած հետագիծը։ Մի հատ տես նա ով է։ Իսկ Նիկոլը 2015 թվականին է հրատարակել երկրի հակառակ կողմը իր պղծագիրքը, որտեղ որ հստակ իր ծրագիրն է թուրքացման։ Ու ոչ, ներելի չէ նրանց, ովքեր որ ասում են խաբվեցինք, սխալվեցինք, սխալվեցիր, ձեր տանը նստեիր կոֆե եփեիր։ Կնիկ խաղայիր, ոչ թե մտնեիր քաղաքականություն։ Եթե մտել ես քաղաքականություն, ապա բարի եղե առաջնորդիդ անցած ճանապարհը մի հատ հետազոտի։ Եթե նրա մինուսները քո համար ընդունելի են, իմ առաջնորդի մինուսները իմ համար ընդունելի են։ Եթե անգամ դա սպանություն լինի, արել է ուրեմն պետք է եղել երկրին։ Հիմա այդ իրար ինչու էին ծեծում։ Իրար ծեծում էին, որովհետև փող չէին կարողանում կիսեին։ Իրար ծեծում էին, որովհետև արդեն, ասում եմ, կռիսավազքը սկսվել է, չէ՞, մեկը մեկին մեղադրելու, մեկը շատ կերավ, այն մեկին քիչ տվեց։ Ախորժակները բացվել է։ Հանդուրժել ենք շատ, թույլ ենք տվել, որ ճիճուները հրեշներ դառնան, այ դրա համար են հիմա իրար ծեծում։ Հեղափոխությունը խժռում է, այս դեպքում ձեր այդ ճակետավոր թավիշ կոչված հեղափոխությունը խժռում է իր իսկ զավակներին։ Հիմա արդեն Էդմոնին եք բռնում, ճիշտ եք անում, վախտին ձեզ օգնեց, չէ՞։ Այդ ամեն ինչի ֆոնի վրա ակտիվացել է նորից ղռերի կատուն։ Հակոբյան, Աննա, էդ ի՞նչ կնոջ իրավունքներ ես պաշտպանում։ Կնոջ իրավունքներ ես պաշտպանում։ Բա որ պաշտպանող ես տենց լավ կնոջ իրավունքներ։ Արեգ Նազն ինչի է բանտում։ Որ մեղադրանքով է բանտում։ Հայրենիք է դավաճանել, քեզանից շատ է դավաճանել բունկերների։ Հիմա բերանս եք բացել տալու։ Կարծում եմ զինվորական տղերքը հասկացան։ Եթե կինը զինվորական չէ բունկերներում, ինչ ղալաթ է անում, ուզում եմ հասկանալ, ինչ է աջակցում, ում է աջակցում։ Մարդը չի հասկանում անգամ զենքից ինչն է աջակցում։ Միայն կարող է թշնամուն կոորդինացիա տալ, ուրիշ ինչով կարող են անտեղ, ինչ կարող է օգնել բանակին։ Ու այդ էռատոջոկատի բոլոր կենդանաբանությանը, բոլորիդ, քանիսը կաք, 15-ն եք, 20 եք, այդ կնանոց դուրս եկեք օպոզիցիա խաղալու ձեր դիմակների տակից, չի աշխատելու, չի աշխատելու, որովհետև բոլորիդ բացահայտելու ենք։ Պառակտում չէ օպոզիցիայի շարքերը մաքրելը, օպոզիցիան թույլ տվեցինք ներխուժեն, ճիճուները դրա համար ոչ մի քայլ չենք կարողանում առաջ գնալ, դրա համար տեղում դոփում ենք, դրա համար երկիր ենք կորցնում։ Ողտնած ալյուրից ժողովուրդ հաց չեն թխում, ուտելու չի լինի։ Եթե թողենք ամեն մեկը, որ ասում է կներեք, ես նախկին անբարոյական եմ, հիմա էլ անբարոյականություն չեմ անում, կույս եմ, կուսակրոն եմ, սուրբ եմ խաղալու, եթե ամեն մեկին թույլ տանք այդ սրբի դիմակով մտնեն խաչ քաշելու դեմքներին ու հայրենապաշտ խաղալու, հələ մի հատ էլ ուրիշներին մեղադրելու ինչ-որ բաների մեջ, մենք այդպես երկիր ենք կորցնելու։ Այս կառավարությունը գնալու հետ պետք է կամ մենք ունենանք զտված, կայուն, ամուր օպոզիցիա, կամ այս եղած չեղած, այս թափթփուկա խառը, սաղ ինչ որ մնացել է, հետները պիտի տանեն։ Նոր օպոզիցիա, որպեսզի ունենանք ամուր ուժեղ Հայաստան։ Դա է գրավականը։ Հիմա անդրադառնամ, այն մի կերպար կա, Վիգեն Ավետիսյան։ Ավետիս, մի հատ էլ Ավետիս։ Գուցե գուժ, ավելի ճիշտ, չնայած գուժը հրաշք արտիստ էր, այսպես ասած, դերասան էր։ Հիմա, Վիգեն, այն որ դու միջակություն ես որպես քարի վրա քանդակող, դե դա պարզ է բոլորին արդեն։ Իսկ այն որ դու լավ քանդակագործ ես ուղեղի, այդ արդեն պարզ էր, հասկացանք։ Արե, ինչ ես դուրս տալի։ 1000 անգամ ասեցինք, բացատրեցինք։ Հերիք ա զռակ, եթե գարիները չոր ա, ջուր լցրեք վրեն։ Ձեզ դրել եք ես իմ ինչ գիտունիկների տեղ։ Մի հատ էլ ես իմ ինչեր եք բացատրում, ում եք բացատրում։ Դու ուր, քաղաքականություն ուր, հայրենիք սիրելը ուր։ Էդ ուր էիր, բա մինչև հիմա չկայիր։ Հիմա որոշել ես, որ պտի թազա հայրենասեր խաղաս գլխներիս։ Ձեներդ կտրեք, կտրեք ձեներդ, հասկանում ենք որ երբ հոտի գլուխը շուռ ես տալի, ղարաբաղցիների ասացվածքով կաղուկուղը առաջ են ընկնում։ Բայց հերիքը արդեն զզվցրիք։ Իսկականից դուրս են գալու այս երկրի իրական տերերը, ձեզ չթվա թե դուք բոլորին եք բերդերում փակել։ Դուրս են գալու, գալու են իրական տերեր ու տերները թաղելու են մեծից փոքր, բոլորինդ։ Պոզիցիա, օպոզիցիա, ավլելու են բոլոր նրանց, ովքեր որ իսկականից իրենց շահի նյութապաշտության համար են երկիր պաշտպանել իբր թե դուրս եկել։ Այդ հարթակներում գոռացողները տուր եք արա։ Ինչ, գնացել եք օտպուսկ, հա։ Գալու եք հիմա էլ կապիկություն անեք կամերաների տակ։ Ձեր կարծիքով հայրենիք կապիկություն անելով են, թե, չգիտեմ, այդ կամերաների տակ նկարվելով են երկիր փրկում։ Հիմա հայ-ռուսական հարաբերությունների նորից այսօրվա իմ հիմնական զրույցի իմաստը ձեր հետ հայ-ռուսական ռազմական հարաբերությունների մասին է խոսքը։ 102 ռազմաբազան ըստ օդում կախված լուրերի Նիկոլը որոշել է հանել։ Այդ ընթացքում զանգում է իբր թե Պուտինին ու պայմանավորվում է ինչ-որ տնտեսական հարցերի շուրջ։ Նիկոլ, դու լրիվ դեբիլ ես։ Ախր դեբիլ ես լրիվ, այդ տհաս։ Մտավոր հետամնաց։ Ոնց ես պատկերացնում, դու հանելու ես ռուսական ռազմաբազան, նա ընդունելու է քո կեռասնուց Իրանը, հա։ Ախր հասկացանք դեբիլ, այդ ինչ է, այդ չեմ հասկանում, քիչ խմի արա, քիչ լակի։ Դեղերդ էլ այդ յաթր ջարաղիդ հետ մի լակի։ Զբոյ ա տալի արդեն, են չեղած ուղեղդ էլ ա չորացրել։ Հերիք ա իսկականից արդեն։ Հակոբյան Աննա, դու էլ եթե քեզ թվում է տենց մտար անկյուն, հիմա էլ կանանց իրավունք ես պաշտպանում, վայ, տենց սուրբը սրբոց, խորհուրդ կտամ գոնե սկսես ինչ-որ բանից։ Արեգ Նազին հանի բերդից, գոնե որպես դիմակ դեմդ կառնես, այդ գործը կասես մի բան արել եմ։ Էդ էլ հո կարաս անես։ Ինչ մեր գերիներին ոչ տեղի բերդերում եք կարում սպանել, հա, այն ովքեր ձեր ձեռ չեն տալի, ոչ էլ ադրբեջանական բերդերում չափից շատ ամուր տղերք դուրս եկան, դիմանում են, հա։ Նիկոլ, բախտդ չի բերում, բախտդ չի բերելու, որովհետև ինչքան էլ որ դու քեզ դնես սատանայի տեղ, այ ճիճու, քո տերերն են քո հրեշները, ու այդ տերերի անունները դու երգելու ես, երգելու ես, Նիկոլ, չես կարա ձենդ կտրած նստես դատի ժամանակ, երգելու ես, ստիպելու ենք որ երգես, ու ասելու ես թե ներսի թշնամու անունը, թե դրսից հրահանգողի ու ֆինանսավորողի։ Չնայած արդեն պարզից էլ պարզ է։ Ինչ մնում է որոշ տհասների Ռուսաստանը Թուրքիայի հետ է հանդիպում, ես իմ ով ում ինչ է անում, հազար բան եք, չէ, գրում տակը։ Բացատրում եմ շատ պարզ։ Ամեն պետություն ունի իր պետական եւ ռազմական շահերը։ Ու արեք այնպես, որպեսզի այդ շահերից շահի մեր պետությունը։ Ոչ թե ապուշ-ապուշ մի կողմի վրա թեքվեք, քամին մի հատ էլ որ սկսի հակառակ կողմից փչել, այն մի կողմի վրա թեքվեք։ Ժողովուրդ, սենց որ գնաս, նորից եմ ասում, նորից սկսել է թանկացնել ամեն ինչ, նորից թանկանում է ամեն ինչ։ Ու եթե սենց շարունակվեց, մենք ունենալու ենք գնաճ ձմեռը, մենք ունենալու ենք թանկացումներ եւ հնարավոր է, որ այո, էլեկտրոէներգիայի եւ գազի պակաս ունենանք։ Գյուղացիների մթերքը արտահանել չի ստացվում, զատո Ավինյան Տիկոն գյուղացու Երևան բերած 2 կիլոց Իրանի հետևից է ընկել։ Փողոցներն է մաքրում իրա կարճ խելքով։ Գնա նոր Նորքի հետևի թաղապետարանի ծառերը մի կտրի։ Տեսել է 3-4 տարվա մեջ ինչ վիճակ է դառել այգին։ Հո հեռու տեղ չի, թաղապետարանի հետևի այգին, այո։ Գնացեք տեսեք ինչ վիճակում է։ Քաղաքդ կարգի բեր, շին աղբը հավաքի։ Ավինյան Տիկուշ, ոչ թե ընկի գյուղացու 2 կիլո ծիրանի ու, չգիտեմ, բանջարեղենի, պամիդորի հետևից։ Բա արտահանում չկա, Երևանում էլ չեք թողում իրացնի։ Այդ գյուղացին ինչ անի, կասեք։ Ինչ գյուղատնտեսությունը վերացնում եք, որ Թուրքիայի համար շուկա բացեք, Ադրբեջանի համար եք շուկա բացում։ Ես հիմա ուզում եմ հարցնել ցանկացած հայ կնոջ, երեխուդ Ադրբեջանից բերած կաթ տալու ես, եթե չկարողանաս ուրիշ բանով կերակրել։ Ախր հասկացեք վերջապես, մենք փոքր երկիր ենք ու մեր տնտեսական վիճակը ուղիղ համեմատական է մեծ երկրների ռազմաքաղաքական վիճակից։ Ու հերիք է քթներդ կոխեք մեծերի ռազմորկեքի մեջ, այսպես ասած։ Գնում ես Ամերիկա, Ամերիկա ո՞նց ես գնում, որտեղով ես գնում, Նիկոլ, ուզում եմ հասկանամ։ Այդ Թրամփի ուղիդ ի՞նչ եղավ։ Ի՞նչ եղավ դրա վերջը, որտեղ է երևում։ Ո՞նց ես դու բացում Թրամփի ուղի, ճանապարհ տալիս Թուրքիային ու Ադրբեջանին ու Իրանի հետ գնում տնտեսական պայմանագրի։ Չես հասկանում, որ լրիվ հակասական բաներ ես ասում։ Թե ժողովրդի ուղեղն ես դրանով լցնում, այնքան որ ժամանակ շահես։ Կաշիդ ես փրկում։ Ուրիշ էլ ոչ մի բան, ընդամենը կաշիդ ես փրկում։ Էն ով մի քիչ խելք ուներ, կռիսավազք արեց, արագ մաքրվեց մեջտեղից, հույս ունենալով, որ դրանով կճղի, կպրծնի։ Չեք պրծնելու ոչ մեկը, հատ-հատ, ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Բոլորդ հատիկ-հատիկ պատասխան եք տալու։ Եթե բումերանգի օրենքը չհասավ, ապա Աստված անպայման հասցնելու է մեզ այն օրվան, որպեսզի կարողանանք բոլորի դատաստանին ներկա լինել։ Նիկոլ, քո եւ Հակոբյան Աննայի դաժան դատաստանի օրը անպայման ներկա եմ լինելու, ողջ լինեմ թե մեռած։ Ներկա եմ լինելու անպայման։ Բոլորիս սարքել ես գործ տվող, արա։ Քո նման գործ տվող ես սարքել բոլորիս, որ հետո ձեր դատերին բոլորս ձեր վրա գործ տանք։ Կյանքում վկա էլ չեմ եղել, բայց մեծ սիրով քո հանդեպ, քո դատի ժամանակ գործ տվող կլինեմ։ Որովհետև դու եռապատկել ես եռաբլուրս, դու լափել ես Արցախս։ Պապուս գերեզմանն ես լափել, հրեշ։ Ու դա այդ օխլոսը քեմալական պայմանագիր կոչվող չի վերջանալու։ Իսկ դուք սիստեմա եք, ձեզ սիստեմատիկորեն պայքարով պետք է մաքրել։ Հա մի հատ հարց էլ ունեմ, ազգային ժողովի ընդմիջմանը ինչ ես ուտելու, Նիկոլ, տաշիր պիցցա ու բազմակետ դրանով։ Եկեք, ժողովուրդ, համախմբվենք, եկեք մի կողմ դնենք կուշտ ու սոված, եկեք մի կողմ դնենք առօրյա հոգսերը, առօրյա հոգսերը, ես հասկանում եմ, կարևոր են, երեխա եք պահում եւ այլն, թույլ չեն տալիս գլուխ բարձրացնեք հարկերն ու տուրքերը, առօրյա տանջանքը, առօրյա հացի խնդիրը թույլ չի տալիս, որպեսզի մտածեք երկրի խնդրի մասին։ Ես դա հասկանում եմ, բայց հասկացեք վերջապես, եթե երկիր չունենաք, դուք հացի խնդիր չեք ունենալու։ Եթե երկիր չունենաք, միևնույն է լինելու արդեն, կուշտ ես թե սոված։ Յաթաղանի առաջ հավասար են եւ կուշտ եղածները, եւ սոված եղածները։ Թուրքին դուք պետք չեք, թուրքին մեր ազգը պետք չի, թուրքին Հայաստանն առանց հայի է պետք, ու նա այդ ծրագրից հետ չի կանգնելու, վերջապես հասկացեք։ Ու այդ պատերազմ չլինի, մենակ պատերազմ չլինի ասողները, կանգնած ենք մեծ պատերազմի արհավիրքի շեմին։ Էս ամենը վերջանալու է, տա Աստված, որ սահմանային պատերազմով վերջանա, քաղաքացիական պատերազմով չվերջանա։ Բայց էս ամենը վերջանալու է պատերազմով, որովհետև ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան չի համակերպվելու Կովկասում իր տեղն ու դիրքը կորցնելու հետ։ Դա նշանակում է, որ ստիպված ենք լինելու զենքով, ոգով, կյանքով պայքարելու ու պաշտպանելու մեր երեխաների վաղվա օրը։ Չունենանք Հայաստան, մենք ազգ կոչվելու իրավունքից ենք զրկվում։ Չունենանք Հայաստան, ուրեմն մենք հայեր չենք, ուրեմն մենք իրավունք չունենք հայ կոչվելու։ 7000 տարի մեր պապերը էս հողը, էս քարուքռեն պահել են ու մեզ են ավանդել։ Ամեն մի սանտիմետր հողը մեր արյունով, մեր որդիների արյունով, մեր հայրերի ու պապերի արյունով է թրջված։ Հայաստանը միայն հայի հայրենիք չէ։ Հայաստանը հայկական, հայի արյան գենի կանչն է։ Ու որտեղ էլ որ լինի հայը, ինքը գիտի, որ ունի Հայաստան ու կարող է վերադառնալ տուն։ Իսկ եթե չունենանք Հայաստան, ուրեմն մենք այլևս չենք ունենա ոչ միայն տուն, այլև գենետիկ կանչ։ Ժողովուրդ, խնդրում եմ, մի պահ կտրվեք այդ առօրյա հոգսերից, հասկացեք, որ մեծ ռազմական աղետի առաջ ենք կանգնած։ Մենք հիմա կանգնած ենք ականապատ դաշտում։ Ցանկացած պահի մի հատ սխալ քայլ, մի հատ սխալ շարժում եւ ազգովի հոց ենք ցնդելու, հասկացեք սա վերջապես։ Ուշքի եկեք, չի կարելի էս ձևի։ Փողոցայինի տեղը փողոցում է։ Ու հարկավոր է ամեն գնով նրան շպրտել ետ իր եկած տեղից։ Ամեն մարդ իր տեղում է ճիշտ, իսկ փողոցայինի տեղը, Նիկոլ, փողոցում է։